Հիմա ի՞նչ ենք անելու։ Ո՞ր են գնում։ Ո՞ր ասեք։ Բայց կգաք։ Այո։ Հաստատ կգաք։ Ինչ իմանամ, ասում եք, չգիտենք ուր են գնում դրա համար։ Դու գիտեք, Արմեն։ Կատական։ Ով գիտի, լավ, այդպես ասեմ։ Դու գիտեք։ Ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ, ինչու եմ այսքան ձգձգում։ Տարիներ շարունակ մեր կյանքում իրադարձություններ են տեղի ունեցել, որոնք, այո, մեր կյանքը հանդարտ չի եղել։ Ոչ միայն հանդարտ, այլև որևէ կերպով այսպես ուրախանալու տրամադրություն էլ չի եղել։ Հա։ Եվ ընդհանրապես այս օրերին տարբեր շարժումների ժամանակ տարբեր միջոցառումներ են տեղի ունեցել, և մենք մի տեսակ մերժել ենք այդ բոլորը, բայց երբ խորքային ենք նայում և խորքային ենք գնահատում, չեմ ասում բոլոր միջոցառումներ, բայց կան միջոցառումներ, որոնք ուղղակի կապված են մեր կյանքի զարգացման հետ, որոշակի իմաստով արժեքային դաշտում են մեր պետության, մեր երկրի, ինչպես նաև մեր ընդհանրական կյանքի, տնտեսության, մեր աշխատավոր ժողովրդի, հատկապես այգեգործների և դրանից արտադրանք ստացողների, կյանքի հետ են կապված, այսինքն կենսական նշանակություն ունեն մեզ համար։ Հիմա ուրիշ արս, թե ինչ մոտիվներ կան, ինչեր կան, ինչպես են մարդիկ փորձում դա վաճառել, դա բոլորովին այլ թեմա է, բայց մենք պետք է կարողանանք նաև գնահատել և ասել, որ սա մերն է, ոչ թե դրանք մերժել, արժեքների մասին, այլ ասել, որ սա մերն է, ուրիշինը չի։ Եվ գիտեք, որ այսօր մեկնարկելը գինու փառատոնը։ Համե։ Մենք անընդհատ մերժել ենք։ Մերժել ենք, որովհետև գտնվել ենք ծայրահեղ լարվածության վիճակում, ինչպես այսօր։ Մերժել ենք, որովհետև անընդհատ մտածել ենք, որ մեր ժողովուրդը անտարբերության մեջ է, այլ փառատոններով և այլն շեղում են։ Ես էլ շատ հաճախ քննադատել եմ տարբեր այլ միջոցառումներ, որոնք կապ չունեն մեր կյանքի հետ, բայց այս մեկը գնահատելի է, նախ գինի որպես հոգևոր նաև արժեք ունեցող, և միևնույն ժամանակ գնահատելի է այն արտադրողներին, որոնք տնտեսական իմաստով նաև, ինչ են ասում, բազմաշերտ կերպով նպաստում են և նպաստելու են առավել արդար կերպով մեր կյանքի զարգացմանը։ Հետևաբար մենք մերժելու որևէ պատճառ չունենք, այլ հակառակը, ցույց տալու, որ դա մերն է, ուրիշինը չի, և վստահ եմ, որ շատ սիրով էլ կընդունվենք, մեր այցելությունը շատ սիրով էլ կընդունվի, մերն է դա, ուրիշինը չի, մենք ենք այդ բոլորի տերը, այսպես ասած, ոչ ուրիշները։ Եվ միտքը հենց այդտեղից էր եկել, որ ինչու մենք չայցելենք, գնանք, գնահատենք, տեսնենք մարդիկ ինչ են անում, ոչ անպայման խմելու համար, այլ այցելելու, գնահատելու, տեսնելու, նաև այնտեղ շատ մարդիկ կան, որոնք աջակցում են, մասնակից են, ինչու սահմանափակվել։
Եվ մեր կնիքը նաև դնելու, որ սա մեր միջոցառումն է, ուրիշ ոչ մեկին է։ Հետևաբար այդ մտածումն ու մտահղացումը դա է։ Եթե առարկություններ ունեցողներ կան, խնդրեմ։ Շատ սիրով։ Հրավերի հարց կա, չեմ կարծում։ Հրավերի հարց չկա։ Չէ, ինչու պիտի փակեն։ Եվ մյուսներին փակում են, որ ձերը մերը փակեն։ Ինչ ասեցիք։ Վստահ։ Աջ կողմը կողմեն։ Ձախը կողմեն։ Այս մեջտեղի հատվածը կողմեն։ Լավ, քանի որ բոլորդ կողմեք, ես ուղղակի չգիտեմ այնտեղ ինչ ենք անելու, գոհար։ Սենց խմբով որ գնում ենք, ինչ ենք անելու։ Զուտ այցելում ենք, նայում ենք եւ այլն, հա, թե ով փորձառություն ունի, ես չունեմ։ Շատ լավ, ժողովուրդ ջան, ուրեմն, հա՞։ Հետ են գալու։ Բայց կգտնենք իրար, որ հետ գանք։ Ժամ ասեմ, ժամը քանիսն է հիմա։ 7:36։ Ժամը 9:00-ից, դարմարա 9:00-ից։ Ժամը 9:00-ից, ուրեմն, եթե ծրված եղաք եւ այլն, դե պարզ է, միգուցե այնտեղ շատ մարդ լինի, չգիտեմ։ Եթե ծրված եղանք, ինչ որ պատահեց, ովքեր որ ցանկանում են վերադառնալ, մենք կգանք հետ այստեղ, եւ ովքեր ոչ, բայց վաղը ցանկանում են գալ Վանաձոր, ուրեմն ժամը 12:30, Կարմիր խաչի մոտ այնտեղից շարժվելու ենք։ Այսօրն էլ այսպես։ Մինչև տեսնվենք։ Բարի ընթացք։